Horizon-ի եթերում LA Laon է, ինչպես արդեն խոստացա ամառային թեժը լինելու այսօրվա մեր երեկոն, քանի որ հնչող հնչյունները, որը լսում եք, դա ոչ վերևից է, ոչ հետևից, դա պարզապես իմ կողքից են։ Այո, այսօր տաղավարում շատ թեժ մարդիկ են, կոլեգաներ, ովքեր որ այսօր միասին ենք փորձելու թեժացնել մեր երեկոն։ Ինձանից աչ, այս գեղեցիկ ստեղնաշարային գործիքի կողքին նստած է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ինձանից ձախ անդհոլ, բայց մեծ տաղանդ ունեցող դհոլի Դավիթ Թովմասյանը։ Demq շոուն է այսօր, ասում ձեզ բարի երեկո LA Laon-ի տաղավարից։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Բարակալություն, բարի գու, մերսի Դավիթ ջան, որ դատարկ ձեռքով չես եկել։ Շնորհակալ եմ։ Ձեզ դաշնամուրը բերել ես նվեր։ Եվ կարծում եմ այսօր կստացվի մեզ մոտ երկով ու երաժշտությունով երեկո։ Դա երաժիշտն էլ իմ կողմից, խնդիր չկա։ Բոնուս, ամառային ակցիա։ Պահեք ինչքան ուզում եք։ Այսօրվա թեման, քանի որ տես թեժ ամառն է, իսկ Լոս Անջելոսյան ամառը շատ թեժ է լինում, կարծում եմ հենց պետք է այսօրվանից էլ թեժացնենք, արդեն 8 օր շարունակ արևը վերևից իրենը ասում է։ Բայց այն էս տպավորությունը ոնց որ լավ ձմեր է ստեղ, որովհետև շատ սառն է կոնդիցիոներները։ Կարող է Սիսյանից շատ մարդիկ եկան այս տարի։ Կոնդիցիոներն է Սիսյանից։ Սիսյանի կոնդիցիոներ։ Սիսյանից։ Բայց արդեն արտադրվում է հայկական կոնդիցիոների միջալյոց։ Օթորակիչ։ Condition, լավ, սենց ասեմ, անաղուած condition, հայկական։ Անաղուած condition արտադրվում է արդեն հայկականը։ Այո, որ լավ ջան, էլ պետք չի 99-ից condition առնել ու արդեն Հայաստան։ Ոնց եք։ Լավ եք, շատ լավ, դուք ինչպես եք։ Շատ լավ, շատ լավ, վերջապես եկաք։ Այո, այո, մենք շատ ուրախ ենք, ողջունում ենք քո ծրագիրը, շատ սիրում ծրագիրը, սարքել, պետք էր էս համայնքին նման բան, անպայման, իհարկե նորից հորիզոնով, սենց լավ ծրագրերը։ Մորով, մորով մեծանա, աղբերս։ Դես, զգացիր մի անգամից։ Հորիզոնով, մորով մեծանա, աղբերս։ Մի անգամից գեղեցիկ պաշտոնապես բացման արարողության տեքստ հնչեց հենց նոր։ Դա իհարկե խոսում է մարդու անուն և ազգանունը, Դավիթ Թովմասյան։ Գացիր, պրոտոկոլային էր այս ամեն ինչը։ Ամառը ինչ ենք անելու, որտեղ գիտեմ, որ շատ թեժացնելու ենք ամառը այս տարի Լոս Անջելեսում։ Այո, այս տարի ամառը, ինչու, որովհետև անցած ամառ շատ էին թեժացել Հայաստանում։ Այո, երկու տարի աշխատելուց հետո, Վահագն ջան, վերջապես եկանք հասանք այն օրվան, օգոստոսի 4, 2019-ի Ալեքս թատրոնում մեր կինոյի պրեմիերան ալինելու։ Ազնիվ գողերի, Ազնիվ գողերի Անստիվս մենք ենք պրեմիերան ալինելու։ Շատ ազնիվ ենք։ Մենք գրել ենք, մենք ֆինանսավորել ենք, մենք խաղացել ենք։ Ամբողջ ազնվությունը դրա մեջ է, էլի, ամեն ինչ մեր, ամեն ինչ։ Մենք էլ նայել ենք։ Մենք ոչ մեկին ցույց չենք տվել։ Դե դուք ձերոնցով էլ հավաքվեք, նայեք, վերջացրեք կոկնը, այդքան նայել արել եք, ի՞նչ ենք այսքան աղմուկ բարձրացնում։ Հիշեցման կարգով ասեմ, որ այո, ամբողջ անցյալ տարին Demq Show-ում զբաղված էր այս ֆիլմի նախապատրաստական աշխատանքներով և ոչ նկարահանման, այո, և նկարահանման ողջ ընթացքով այդ ամենը տեղի ունեցել Երևանում, Հայաստանում, ու այն շատ է ժամանակ, երբ որ Հայաստանում փոխվում էր ահագին բան։ Ահագին բան։ Գիտես ինչ քարքի, այն որ հեղափոխության օրերին։ Այն որ ասենք, քանի հոգու ես պատել, շուտ արա համբուրվել, գրկախառնվել։ Հիշում ես 45000 վերջ, ել քեզ պետք չէ ոչ մեկին քո։ Ու շատ լիմիտ է արդեն։ Արդեն օվեր է արդեն։ 18 տարվա լիմիտը լրացրել է արդեն։ 18 տարի առաջ ես գցել։ Ինչ զգացողություններ էր, կարոտել եմ։ Ուրեմն առաջին օրը, երբ որ մենք իջանք, քանիս էր, ապրիլի 13-ն էր, թե 13-ն էր։ Իջանք, ոնց որ երեկոյան լուսադեմ արդեն բացվեց ու ճանապարհները փակվեց։ Նոր հենց նոր ոնց որ սկսեց։ Առաջի օրը որ սկսվեց, դեթի մենք ականատես էինք ու սկսվեց մեր ու այդ ամբողջ նախապատրաստական process-ները լրիվ տենց այո փակ ճանապարհներով էին անցել։ Դա ծիսներ հետարքիրը, որ ասենք դրանից առաջ որ տուն էինք ման գալիս, որ որտեղ պետք է մնանք, մի հատ հետարքիր տուն էինք տեսել, որոշել էինք, որ ինքը շատ հետարքիր տուն էր, որ կարելի էր նաև ասենք ոչ թե մենակ մնալ, այդտեղ էլ արդեն նկարահանել բաներ անել։ Դա քաղաքից մի քիչ այն կողմ էր։ Ինչ պատճառներով այն ստացվեց, որ չվերցրեցինք այդ տունը, քաղաքի կենտրոնում տուն վերցրեցին։ Ու շատ հետաքրքիր էր, որովհետև այդ ժամանակաշրջանում
օրեր էր լինում, շաբաթներ էր լինում, որ ասենք աշխատողներ էին, որ պետքա գային ու զանգում էին, ասում էին՝ ուղակի ճանապարհները փակա, ախպեր, չեն կարող քաղաք մտնենք, պատահ, ասում են։ Օրեր մոտեցավ հասանելին, մի հատ մի րոպե չգիտեմ, գամ թե չգամ։ Ահա մարդիկ կային նույնիսկ, որ արդեն ասենք product placement-ային տարբերակով որ դիմել էինք, պետքա աշխատեինք միասին, բան ասում են։ Ապերել մի հատ համբերեք տենանք ինչ ալնում ես 2 օրը սպասել։ Են էլ կինոին, են էլ ֆիլմին որ նախորդ պլանավորած է մարդը պիտի փող տա սպոնսորը եւ այն գործնական հետը գործում ենք։ Բանեմ որ ապերկանի տենանք երգիր ինչ ալնում, նոր կհասկանանք ձեզ օգնենք թե չէ դիճակն է։ Բա պատկերացա ֆիլմը էլի հիմա ցույցածրում ենք պրեմիերան, մի հատ տենանք ինչ ալինում տենց ֆիլմ։ Չէ, ազնիվ գող էր։ Ազնիվ գող էր։ Անեստիվ Իսկ սցենարի փոփոխություն եղավ, այդ ազդեցություն ունեցավ։ Չէ, ես հիշում եմ, որ սցենարային աշխատանքները ստեղ ինքը գեղարվեստական ֆիլմը նախորդ մենք գրեցինք ստեղ ու տարանք նկարեցինք։ Գնացինք։ Այսինքն ինքը ոչ մի բանով չէր կարա փոխվել ընթացքում։ Անհնար էր։ Անհնար էր փոխվել, այո։ Ֆիլմը կապչուն էր, ինչ որ ինքը պատմություն է, առանձին ֆիքշնելած սարքած պատմություն։ Մեր ժամանակների ազնիվ գողերը շատ հետաքրքիր լինի, որ այն որ զանգում է այդ շատ ազնիվ է, էլի զանգում։ Դուք այսօր բանը մի եղեք գալեն գողության։ Չէ, ինքը ավելի շատ անգլերենով ոնց որ ասում են, շատ հաճելի popcorn movie ոնց որ ասում են, ինքը նոր սերունդի համար շատ ոնց ավելի համահունչ նոր սերունդի հետ բռնող ֆիլմ է։ Անես չի որ ասենք մեր տարիքով հարազատները չեն կարա սեմուշկով նայեն։ Չէ, ոսկե շատ ազնվության մասն է, երբ որ պոստերը տեսա, առաջի պոստերը հենց քոնն էր։ Սա էլ կերպարը, մենք խնդրում ենք ցույց տվեք։ Նայեք, այս Դավիթ Թովմասյան ավանագի դեմքով, ավանակ Թովմասյան շատ ազնիվ է, էլի, հաստատ մի բան գողացել է։ Ավանակ հաստատ մի բան գողացել է սցենարինայ։ Ուրեմն Դավիթ ջան, ուրեմն չգիտեմ խի միշտ իմ մոտ այդ դերերն առաջանում, ավանակոտ դերերն առաջանում ինձ մոտ։ Շիպես տանջվում եմ, ինչ անում։ Այդ է, Դավջան, մարդը սմարթը լինի։ Ոչինչ, վերևից տեսնում են, մի օր դեմդ կբերեն, ասենց մի հատ խոսքա։ Եվ իհարկե պոստերը, իհարկե արդեն համացանցը ողողված է։ Արամ Մպետրի, Ռաֆոն։ Ռաֆոն, մեր Երանոսյան, մեր Մեգին Գրիգորյան, Արտակը Գասպարյան, Արմենը Դարփինյան եւ անհաճ տաբոկնության երկու աշխատակիցներ, ովքեր որ կարող են դառնալ աստղ շուտով օգոստոսին։ Շատ շուտով։ Հաստատ ընդեղ ճանաչված մարդիկ չեն որ լինեն նստած։ Ավելի շատ կան ճանաչված մարդիկ, չեն գուզում շատ ճակետները բացենք։ Ֆիլմի ընթացքում խարակտերներ կան, որը շատ ժողովրդին շատ հայտնի է։ 4 տեսարան կա ընդամենը Բրադ Պիտն ա մեջը խաղացել։ Հա։ Եկավ։ Եկավ։ Ես իմացա, որ ինքը Բրադ Պիտը տեղափոխվել է Հայաստան։ Հա։ Իմացա։ Անջելինայի հետ։ Ասած ֆերմա են վերցրել Անջելինայի հետ։ Հիմա կտում են կովերին։ Այլևս։ Այլևս։ Կայլարա կտի կովին։ Սաունդթրեքից եթե կարելի է քիչ։ Կայլարա, ձեր մտերը բրուսկարա դուխով։ Մենք ենք ներում երգը։ Այդի թուրքական տարբերակը։ Իրանք էլ են դրել։ Սա առաջ է գալի կողքերից, բանախան սաունդթրեքն է սա ֆիլմի։ Չեմ կարծում։ Ֆիլմի սաունդթրեքը ընկեր ունենալ է շատ լավ է, առանց ընկեր ապրել է անհնար է, ընկերները լուծում են մեր առած, ընկերներով Լևոն Տեր-Պետրոսյան եւ Չխչխք առաջին լավ չնվարեցի դրամա քես ներկա բանը վերջը կա Հələ ճիշտն ասա, ինձ էս ավելի շատ կարոտ է, թե զիբիլը։ Հայ, հələ քեզ մեծ բան հարցնեմ։ Կյանքում գողություն կաներ։ Այս կողքի ծիրանի ծառը քո աշնել անգե։ Դավա, քել է գնաց։ Լուրջ բան եմ ասում։ Եթե երկ չլիներ, լուրջ գողություն կաներ։ Լուրջ գողությունը որն է, ասենք լուրջ դեմքով գնանք ծիրան գողանալ։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ առաջարկում Հայկ։ Մարդ կա, որ իր տանը Սուլթան Սուլեյմանի բրիլիանտի քայերով զարդարած ոսկե ջազվե ունի պահած սեյֆում։ Մեր նպատակն է մտնել այս շենք, բարձրանալ 14-րդ հարկ։ Ես կսխմեմ։ Մտնել այդ մարդու բնակարան, բացել սեյֆը, բացեցի։ Վերցնել բրիլիանտի քայլով ոսկու ջազվել, հարցի։
իսկ մենք այդ սեյֆի բանալին ունենք։ Էսո՞ւ արա։ Աղբերս է։ Ինչ աղբեր, դու աղբեր չունես։ Դե ես ու քուրս մի մորից ենք, ինքն ու քուրս մի հորից։ Իրա հերը իմ հերը չի, իմ մերն էլ իրա մերը չի։ Դրա համար ոնց որ քրոջս հոպարը իմ քերինն է։ Հանի աղբեր, գոնե քեսը հանի աղբերս։ Մենակ դու չես թե ընկեր։ Ուրիշ մարդիկ էլ են, չէ՞ ուզում իրան ձիբիլը թափել։ Դե հիմա ասեք ինչի էիք եկել ու ինչ էիք ուզում գողանալ։ Ասում եմ ռազմիկի բնակարան մտնել ավելի բարդ է, քան մենք պատկերացնում ենք։ Ուղղակի էս էլեկտրաշոկ աշխատում, հա։ Հա, բա ո՞նց։ Էս ի՞նչ է։ Միամիտ սաղ բանալիները թափվեցին, հիմա չգիտեմ որն է մերը։ Ինչի ասես, էս բաները միշտ քո հետ լինում, ես չեմ հասկանում։ Ուղիղ ժամը 14:55։ 14:55։ Ուրեմն ժամը միջով 12-ն է ցույց տալիս։ Մենք ինքը լուրջ ասում ենք։ Սետո արի մաշնա ծխել։ Ոնց արա։ Պայեզ է նորմալ։ Ես որտեղ եմ գիտի որ ես ստեղ եմ ապրում։ Դե քեզանից ի՞նչ բանկ դալանող, այ ապեր։ Արես ի՞նչ անորակ մասկաներ ես առել։ Լրջա, ոչ խարի գրիպ։ Մենք հայկեր ապենք։ Կարո՞ղ ա ուզենաս մի հատ մասկիկով փոխենք։ Հա, լավ, հիմա դու երշություններ դուրս տվի։ Լևոն, ես որքանով որ տեղյակ եմ նաև այս սցենարային աշխատանքները, նաև առաջիններ ֆիլմի ժանրի մեջ։ Բեմադրություններ, շոուներ, այդ ամեն ինչը գրվել է։ Բայց սցենարը ոնց է գրվել։ Սցենարը որտե՞ղ պատասխանատու բան է, շատ կարևոր։ Սցենարը միտքը, կինոյի միտքը եղել է Գորինը, Կիրակոսյան, մեր ռեժիսորինը։ Երբ ինքը միտքը ասեց, ես Արտակը, Նարեկը Հապլանյան, մեր կրվեցինք։ Կրվեցինք։ Ես Նարեկը, Արտակը, հետո կիսաբազմություն բաժան։ Հիմնականում այդ երեքը սկսանք, ես Նարեկը, Արտակը, Գորիեց սկսանք գրել։ Դավիթն էլ էր գալի, օգնում էր, խանգարում էր, գնում էր մեկ-մեկ, բայց ես մենակ ֆինանսավորում էի ուտելիքը, որ ամեն ինչ ուշ փորող ուղեղները աշխատի, տեղը աշխատանք։ Էլի, տես դա։ Մի խոսքով բերեցինք, գրեցինք ավարտ, ինչև ավարտին հասցրեցինք։ Ու սկսանք արդեն տարբերությունը մեծ է բեմադրություն ֆիլմ սցենար։ Հա, ես առաջին անգամ էի ֆիլմը, իմ համար էքսպերիենսը առաջին անգամ էր։ Ֆիլմի դե գիտես, բեմական գրելու ժամանակ ավելի շուտ կեքի վրա էս խորանում, հումորների վրա, բայց ֆիլմի ժամանակ ավելի շատ պետքա բացատրություն տաս, էս որ պետք է կես ժամ հետո լինի։ Ինչի եղավ սրանից կես ժամ առաջ, պետք է այդ ամեն ինչի եղածի պատասխանները դու ֆիլմի մեջ տաս։ Հա, որ վերջում մայքը չասի։ Որ պատմությունը իմաստ ունենա։ Ես առաջի անգամ այդ էքսպերիենս ունենում, բայց կարողացա դերքած դերքան։ Սեխը անել էլի ոնց որ գխից։ Դե Կիրակալբան ասում։ Կիրակոսյան Գորի աշխատասիրություններ բոլորը։ Կարեցան ինձ ցեխից անել։ Կարեցա ցեխից անել։ Կարծում եմ թիմային աշխատանք է, դա իսկ ֆիլմը դա մեծ ընտանիք է, անկախ ամենիցից ընկերներ են 100 տարվակվան, բայց ֆիլմի մեջ մի տեսակ ուրիշ։ Այս ֆիլմի ամենալավը գիտես որն է, այսինքն շատ կինոներ են նկարել Գորը, մեծ պատմություն փոքրիկ քաղաքում, Los Angeles and Armenia, Yevan, Yevan։ Դժվրիկ, ա չէ, դժվրիկ։ Չէ, դժվրիկ չէ։ Բայց այս ֆիլմի յուրահատկությունը այնա, որ ընկերներով գրել են, ընկերներով խաղացել են, ընկերներով բեմադրել են, ընկերներով ֆինանսավորել են, ընկերներով ամեն ինչ ընկերներով են կարել։ Մենք ընկերներով ենք որոշել։ Եվ խաղալու ժամանակ էլ Երևանում որ նկարանվում ենք, դե Արամնա, բան, բոլորս ընկերներ են, գիտես Սարգս։ Այն որ ֆիլմի ժամանակ այն չկա ինչ որ լարվածություն, եթե մի բան ուզում ես ջրիկնաս, ավելացնես, բանանես, այն որ ես մեկը մյուսին պաստալած, այլ քեմիստրին կոնկրետ։ Քեմիստրի կար էլի բոլորի մեջ, sense շատ ճիշտ հակել էին իրար բոլորը, էլի ֆիլմի մեջ շատ ճիշտ է այդ ամեն ինչը։ Գործվածքը շատ ճիշտ է։ Դա արդյունավետություն տվել է, կարծում եմ։ Էներգիան, էներգիան բացի դրանից, ասենք այնտեղ նույնիսկ ինքը սնունդը որտեղից էր դու հայթայթում, դու դուրս արի այս ստեղծագործական սցենարիստ, դու ամենաբարձր։ Ինչ էին ուտում այս դերասանները այդ դաշտում։
Կերանից։ Իսկականից կերանից։ Հայ դերասանի պահելը շատ թանկ հաճույք է։ Չէ։ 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 Պարկասու երևի ընդհանուր բանը նրանում էր, որ երևի որ սաղ մենք։ Մի շաուրմայով քանի տեսարան կարելի է նկարել։ Օրինակ խորուրդ հոլիվուդյան ռեժիսորների։ Շաուրմա չեն կարած այդ տան։ Գրեշկա էր։ Գրեշկա է, շարմը մենք ինչի տենենք, բակ։ Գրեշկեն լավ, գրեշկեն սկզբից, բայց ֆինալային տեսարանին որտեղ մի քիչ հուզմուն կապետ, մի քիչ ապրումներ ապետ։ Սկզբից գրեշկով սկսանք, որ երկաթելնի վերջում էլ պյուրեյով փրծանք։ Պյուրեյով փակեց։ Զավակնում էին գրեշկի մեջ Red Bull-եր լցում բերում էր։ Վերջ։ Էդել։ Շատ բան չի պահանջում, հայտարար։ Չէ, նորմալ է։ Կարևորը ընկերությունն է պահանջում։ Մենք ունենք լավ ընկերներ, որոնք մեզ սուպորտ արեցին այդ հարցում։ Ես գժվում եմ քո անգլերենի համար։ Հա, գիտես, գիտես, ախպել ես։ Հայաստանում ես սովորի հաստատ այդ սուպորտ բառը։ Ստեղ եմ ծնվել։ Գիտես, չէ՞, միջի մա մարդիկ մոտենում են, ասում են, բա ինչքան ժամանակ է որ եկել ես արդեն, լավ է։ Ասում եմ, ես արդեն 31 թվականից ստեղ եմ ապրում։ Ինչ ասում ես։ Ես գիտեմ, ասում ես որ ստեղ ես, նոր ես եկել, ասում ես։ Իմիջալուց այդ շատ տենց Հայաստան լինելու կամ ոնց ասեմ մի քիչ տենց հայ մնալու գաղտնիկները այսքան երկար ժամանակա ստեղ եք։ Դա ո՞րն է։ Պետք է ծնողը տան մեջ անպայման երեխային տփի։ Չծեցի։ Չէ, տփի։ Ծեցը ուրիշ բան է, տփելն ուրիշ բան է, այ։ Հա։ Հենց անգլերեն խոսան տփի։ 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 Էդի գաղտնիկն է։ Ծեցը նուրբ է։ Չգիտեմ ինչ է կարոզում։ Ինքը ուրիշ մեթոդ ունի։ Տխրեց։ Իմ մոտ հայերենը միշտ պրոբլեմ ա եղել։ Ահա։ Ես հայերենը միշտ չեմ կարողացել խոսամ, ինչ որ բան ա եղել, ատելություն ա եղել իմ մոտ միշտ հայերենի դիմաց, դրա համար միշտ անգլերեն բառերը։ Չես խոսում։ Ոչինչ։ Լավ ա, ես ամ մի քիչ չտեմ։ Կերպարը հանել եք հետևիցս։ Չէ, հանած է։ Հա։ Օկե, էսի կերպարն ա խոսում։ Ես էլ ասում եմ կերպարի մեջ է, դերի մեջ է մտել։ Այշել է շեք։ Այդա։ Բայց շատ հետաքրիր է, որ հիմա քաղաքը էշի ձենը հանում համար։ Քաղաքը ձայնը երբ որ կտրվում է, ինքը ինչ ասեմ ոմանեմ։ Մի ասեմ։ Էդի ես գիտեմ։ Դա էլ կարանք հայտարարենք հենց հիմա։ Ով կարող է, խնդրում եմ կոմենտներ գրեք։ Ո՞վ է կարծում, սա նման է ում։ Ում է նման։ Ում է նման։ Մեր ակավանը, սա նման։ Ասա ինչ ենք տալու նվեր պրիզը։ Ահա, նվերը ասենք, եթե ճիշտ գուշակեցիք, մենք երկու հատ պրեմիերայի տոմս կտանք ձեզ։ Վերջ։ Պայմանավորվանք։ Ցու։ Պայմանավորվանք։ Վերջ։ Գուշակեք ում է նման ակավանը։ Լյովը գուշ։ Անցնենք նաև այլ Ամերիկայի Միացյալ Նահանգները նաև մեկ-մեկ հուշում է, որ ոչ միայն զբաղվես քո շատ սիրելի աշխատանքով, այլ նաև մեկ-մեկ զուգահեռ աշխատանքներ ենք անում։ Այո։ Ես շատ ցավում եմ միջալոց, եթե քչերը գիտեմ, որ երկու երաժիշտ մարդիկ են հենց վանդստած իմ կողքին, ովքեր ժամանակին նվագել են, երգել են, ուրախացրել են մեզ, պարել են, ուրախացրել են մեր հանդիսատեսին, ինչ հումոր ծրել են, բարձրել են։ Դա ո՞ր թվականներն էր։ 95 թվականին Դավիթի հետ ծանոթացել եմ, ինձ իր խում դաստավիճակներ, հա, ժամանակ։ Դավիթի բարի խմբում է, բարի խմբում էր պարում Դավիթը, հայրենիք բարախմբում, Սերժ Պոտոյանի հայրենիք բարախմբում, ես ընդեղ եմ իր հետ ծանոթացել։ Ինչ մոմենտ էր, աղջիկա մոմենտ էր, թե չէ։ Չէ, իմ քրոջս քուրս էլ էր պարում իրանց հետ, ես Կանադայից էի եկել, քրոջս տունն էի մնում, քերրիենցս տունն էի մնում, մտենց գնացի իրանց… Քույրդ առաջարկեց, միակ արի դավին տես… Ասեց, արեք մեր համերգին գնացի, ոնց որ ես էլ էտ տարիքի, 15 տարեկան, 14 տարեկան, Դավիթ էր ծանոթացել… Դոն նվագելը, չգիտեմ, որտեղից եկավ այդ միտքը, Մուֆտա Սահակյանքս ծեցկեր է։ Ես ամբողջ ես չեմ պատկերացնում, ասենք, դոն նվագելով ինչի համար է մարդ գնում իրան ծեցում։ Այդքան, բայց շատ լավ բան ա եղել, իմ համար իմ կյանքում շատ հետաքրքիր տարիներ են եղել, շատ հետաքրքիր տեղեր եմ եղել, հետաքրքիր բեմեր եմ ծածել, դոհոլով, ես դոհոլով, ապեր, ես ասեմ, դոհոլը ամենա լավ բիզնեսն է, ինվեստմենտի։ Դու հիմա անգլերեն խոսացող դոհոլ չես։ Հիմա նայ։
Հիմա նայ, դու Ամերիկայում ես, չէ՞ բնակվում։ Հիմա բիզնես բացելու համար դու պետք է գնաս մի 20,000, 30,000 ծախսանես, ինչ որ մի հատ տեղ վերցնես, հետո մի հավելյալ էլի գումարներ, հետո որ սկսես աշխատել եւ այլն։ Իսկ դու $300 վառնում ես առաջի գործից իրան, փակում ու գնաց։ Հա, գումարա գալիս է։ Ոչ բարձի տեղ կա, ոչ բիլի փող կա, ոչ ինքը հա բերում է։ Ամենա եկա։ Իսկ չարժ չես դնում։ Իսկ չարժ չես դնում։ Իսկ չարժ չես դնում։ Բաթա։ Շատ լավ է, շատ լավ է։ Լավն է, դե ուրեմն դուշ էլի, խնդրում եմ, այդ տարիներից ամենապոպուլյար դուշը։ Ծաղիկների աշխարհում բոլոր տեսակ դնկած շոգ եմ մանեկեն տեսակ տեսակ ծաղիկներ սիրուն ջան քեզ համար եմ հավաքել վերջ Բրավո, ծափարում են հաստատ։ Շնորհակալություն։ Կարծում եմ, որ պատվերներ կլինեն, ես անպայման դրանք պատվերներ, եթե կարող եք։ Բակ ջան, իսկ ինչու չենք խոսում, որ մենք ոնց ենք ծանոթացել միասին։ Ահա։ Որովհետև ես չեմ հիշում։ Որ թվականին։ Որովհետև դու մասնակցում էիր։ Եվ որովհետև որ գալցես Ամերիկա, առաջի անգամ իջնում ես ու հիշողությունը ջնջում են մի հատ։ Ջնջում հետ են գրում։ Ջնջում հետ են գրում, հետո դնում եք ամաս կամաս։ 98 99 թվական OFM-ի հետ 98 թվականին 98 թվականն է ավելի ես կոմ 2001 2 2001 կներես 2001 դες լավ չենք հիշում OFM-ի պրոյեկտի հետ Վահագը եկավ Ամերիկա մենք առաջի օրվանից աեռոպորտում ծանոթացանք եւ այդուհետեւ իրար հետ համերաշխ ապրեցինք սիրով չէ անկեղծ ասեմ մենք այդ ժամանակ ծանոթացել ենք միասին ես այդ ժամանակ վերցրել եմ պարտքով փող տղերքից բավականին մեծ գումար մինչև օրս չեմ տվել դրա համար սենց շարունակում եմ մնալ իրենց այսօր փակում եմ այսօր ես էֆիրով փակում եմ դրոք սենց ամեն ինչով փակում եմ փակել որ վերցնում են չեն տեսնում ինքը շփվում է հլը ես վերցրել եմ մնացել 20 տարի շփվում 20 տարի շփվում ես իհարկե չեմ փախել չեմ փախել աստեղ են դեր է տեն ծամեն ես որ 2001 տվից էշեի դուր Ես չեմ մնացել ենք ցած։ Հա, դե հա, վել չածեմ։ Իմ կարծիքով ամենալավ ընկերություններից մեկն է։ Ափսոս, եթերային չեն այն պատմությունները, որը կարայինք մեծ սիրով պատմենք մեր ընկերության, հուսամ որ այդպես գիշերը ժամը 3-ին late night show-ն արդեն պետքա բացի։ Համահունչ մի օր հաղորդում կլինի գիշերը ժամը 3-ին ու այդպես մի օր կպատմենք այդ պատմությունները։ Հիշողություն ծովի մեջ։ Իսկ հա, այդպես բան չի եղել։ Այդպես բան չի եղել։ Այն ժամանակ ծով չկար։ Տարիներ անցա մեր սնու արցունքները հուշ դարձան երազներ հանգան շատ տարանալ մայրամուտի վերջին շողի վերա լացացնում եմ լավ հիմա առաջարկում եմ քանի որ սենց ընկերներով հավաքվել ենք ջրի կանանք հիմա տեղերով փոխվում ենք այն։ Փոփոխ ջրի կանալ, ջրի կանալ են։ Գնացին։ Դե շատ էլ չենք մեծացել էլի, որ տենց տարիներն անցնենք, տենց դարդերներն էս իրար տվել։ Չէ, հայսկականից։ Ուրախ էս վերջիններից էլի պիտի լիներ։ Ավլեմ տամեմ փոշի, ավլեմ տամեմ փոշի։ Շատ երիտասարդացրեցիր եւ ավելով եւ փոշիով։ Շատ երիտասարդացան։ Փոշին չի երտասարդացնում, ինչ կան գիտեմ։ Ստուդիայում եմ, ի՞նչ փոշի։ Փոշի։ Հիմա տեղերով փոխում ենք, լով ջան։ Հիմա երկում ես դու։ Ահա։ Խաղ եմ առաջարկում։ Գնա նույն։ Մեծ խաղից պայմանները սենց է։ Դուք խաղում եք ընդդեմ ինձ։ Okay։ Երկում է Դավիթը։ Ահա։ Գուշակում ես դու։ Ինչքան շատ գուշակես լովը։ Ինչա բայց գուշակ։ Կասեմ։ Երկը պետք է գուշակի։ Գուշակիր կարոկե ենք խաղում։ Պետք է պատմ դի երկեմ որ գուշակի։ Բայց այսը նորա սկսվում։ Դավայ։ Ինչքան շատ է գուշակում, այնտեղ ընդհանրը ի մոտ 6-ը երկա։ 6-ը երկից լավ 3-ն էլ եթե գուշակեք, ըհը։ Մի հատ լավ տեղը տեղին սեղան ծովափին իմ կողմից թե ժամարը անցկացնելով, համաձայն եք։ Եթե չէ, մնացածը ես եմ։ Մինչև օգոստոսի 4։ Մինչև օգոստոսի 4-ը, հա։ Սյո։ Всё. Համաձայն եք։ Համաձայն։
Եվ հա, եւ այսպես դա ուշադիր, ուշադիր խաղում ենք գուշակի կարաոկե։ Ահա։ Բախտդ բերելա, չես երկելու։ Երկի տեքստը գնալու է կարաոկեի նման։ Դու պիտի երկի տեքստը ցույց տաս, խաղաս, մնջա խաղ, բայց առանց երկելու։ Օհո։ Լով ջան, դու պետք է այ խաղից հասկանաս, որ երկի մասին է խոսքը, եւ այդպես շարունակ։ Պատրաստ, առաջի երկ։ Հա, չի սկսե։ Եվ լոգոն է սկսում ասել։ Եվ այսպես խաղում ենք, գնացինք։ Գնացինք։ Լացում եմ։ Լեզու։ Վամպիրները, վամպիրները լեզու։ Վամպիրները հայկական։ Թրիր, բազիր թիթեր։ Չէ։ Այսօր գիտես հիմա ինչ կուզեի։ Հետի։ Կարաս երկիչին ցույց տաս, երկիչներին։ Օպեր, երկիչներին ցույց տա։ Տիգրան ասա։ Ոս կարաս մի անգամ էլ աշկերտ ձեզ։ Ոս։ Ոս։ Աչերա չեր հայ սիրուն, աչեր։ Գիտես հիմա ինչ կուտեի։ Stop! Չգուշատքի։ Չէ, ավապեր, դես ի՞նչ երկեր դեր։ Ոչ, միացրեք երկը, լսի լյով։ Դե լսի։ Բայց երկում ենք իրար են։ Բրա երկենք դե։ Բրա դե բրա։ Չորնեզուներին հոմոտոցին յոլը։ Ապեր, բորնա չար։ Դա չար, չար լեզերը։ Չար։ Բայց մոտ էի գրած արդեն, մոտ էի, բայց Տիգրանը գշակ է։ Արդեն գնաց էինք, այդ արցունքներով լցվեցին սև աչքերը։ Այս բուժման է հերանա, ուզում էի հերանար մողանան։ Համաձայն եք պարտությունը։ Երկի մի անգամից ասեիր։ Գարուն, գարուն։ Շնորհակալություն, ես գրեցի։ Շնորհակալություն։ Ինչի հաջորդ խաղը, ես գրեցի։ Գնացի։ Գնացի, հաջորդ երկը։ Սկզբից երկիչին է։ Էս ինչ, հետո ես։ Դավայ, դավայ, գնացի։ Էս ինչ ենք։ Ամենուպես քո դեմն ենք, հա, խաղում բա։ Բայց պետք է դուք հիմա փորձեք գոնը։ Սկզբից երկիչը ես կպցնեմ, հետո սա երկը։ Դավայ, փորձեք գոնը։ 3-4, լավ, 4 հատ գուշակեք։ Արագից մտնում։ Արդեն, արդեն զգում եք, որ հասկանում եք։ Երկրորդ երկ, գնացինք։ Գնացինք։ Երկիչը։ Օրը սարև տա գիտես։ Գնա, գիտես, գիտես։ Ապեր, ես ինչ ասում։ Գնա։ Գնա, գիտես։ Գիտի, լովն էլ գիտի։ Ո՞վ ես, ո՞վ ես։ Պարմա։ Հա, բանը։ Աշխարը չկա ռազմիկ ամյան, չունի աշխարը քեզ նման։ Չէ, աշխարում ինչ կուզեի։ Չէ, մի հատ արա դե դու այն երկրորդ բառը պետք է բացատրեցի ան ավելի լավ շուտ։ Հա, երևի բանը, որ բանը զանգակներ, զանգակներ։ Օվենա, օվենա։ Դուրդ բաց, դուրդ բաց, դուրդ բաց։ Ես արեն գուքայի դու դուրը բացի, ձերս ծոցի տարա ախարի լացիր, թաթուլ։ Չէ։ Թաթա։ Այն արդեն օգնում ալայի։ Լա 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 Արտուր Գրիգորյան։ Այս նոր տարի։ Ամրես, ամրես, պարզվում ա։ Դու նոր տարի։ Վաղը կրեց։ Դու նոր տարի։ Հա, դու նոր տարի։ Դարսում ձմերը բաճար լուսավոր է։ Այդ որ ինչ օր է ասա։ Չես հիշում ես երկը։ Հիշում եմ, ախպեր, ոչ բան։ Բանոր տարի չես նշե։ Նոր տարի նոր Էլտոն ասա։ Այսօր ինչ օր ասա։ Այսօր ինչ օր եմ եկել ասա։ Հունիսի 5-ը։ Միած շարժում է պետք ես երկի մոտ։ Հիմա ես ինչ կա։ Սպասում են տես այս աշխարհում։ Ես մեկը կերին։ Չէ, հենց որ հասկանանք, եթե հետո։ Էսի վիճելի եմ դնում։ Հա։ Փողը Հա։ Փողը տված է այս մեկի։
Էսի վիճելի, սյո, պատրաստ։ Սյո, գնացի, մյուսը։ Էսի վիճելի, ա։ Լավ, սկզբից երկիչը գտնեմ, հետո երկիչը գտնեմ։ Այս սենց արի, սկզբից շջոգի, հետո կասկածեցի։ Դաշնամուրի կողքը նստած։ Գնացի արձագանքի վրա։ Որ նստեի դաշնամուրի կողքը խաղալ։ Ես Խառնեցի Հայատնովայի վրա էր կասկածելու։ Գարբաչովն էի մտածելու, բայց Գարբաչովը ցարի հետո կասկածին ո՞րն է։ Դավա գնացի։ Երրորդ երկ, պատրաստ։ Ահա։ Գնացինք։ Էսի պտի որս այդ մի անգամից։ Ահա, էսի չգիտեմ ախպեր։ Կա, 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 հեսա գա կիմանաս։ Սպասի կուպլետին, եթե կրկը ներքին։ Ես պաստորեն հետ եմ։ Դու ուրախացի ես, ընթացքում ուրախացի։ Հայկականի կեզ բան է։ Ուրախացի, մոտիկանում ես։ Պարելու երկա։ Վերջի տողը պտի հուշիք ես։ Ո, բան է, ոտ ասեմ երկիչի, սպասի, սպասի։ Դավայ, դավայ։ Ով այդ երկիչը կմերնեմ, եթե պտի կրա ես։ Հայիքը ուղակի զոր տվես տես։ Ոշմ տժում են բոլորը, ինչը ապեր այսօր Արման Հովանեսյան, Արմեն Չիկ, Ռազմիկամյան, Մարտի Մկրտչյան, Մարտի Մկրտչյան, այսօր այսօր այն օրն է, ամենալավ լավ օրն է, այսօր քեֆս միլիոնա, քեֆս միլիոնա, այսի այսի զորա զորա, այսօր ո՞նց ասեմ, ո՞նց ես երկրորդ, ծուն երկներ, տարազար են տերը, շախով շախով տերերը, Սապոկները, կալոշները, հայկական, սապոկները չէ, ինչ նա ցույց տալի, լով դու էլ Կոշիկը, ահա, կոշիկ, ո՞նց էր այդ երգը, իշի, իշի, կոշիկ, կոշիկ, մոտի կանում, ահա, կոշիկ, կոշիկ, ստրիպտիզի կոշիկ, ապեր, կալոշները, ախ, կոշիկիտ մերնեմ, ջան, կոշիկիտ մերնեմ, չէ դի բլուզ է, տանջվում արտա, այ, կոշիկ է, կոշիկ է, սիրեք, նման է, նոյլ, նման ես, մոտիկ ես, ապեր, բայց բրնել է, էլի գիտի, բրնել ես, ապ, լսենք երկը, վայ, ես արդը ծավ եմ կաշում, արա, ռավո, որ երկը մեր արա,
գորշի Յարես ասած գնա արտը վարի վարի գացի արտը ոտս կպապ քարի քարի Լայնի գորշի գորշի ամեն ինչի մեջից գորշի դեդե ի՞նչ էր էլի գորշիկին ցույց տալը Ոնց որ թե ոնց որ սեղանը լինելու է, պրոստը կեսով ենք քարվելու։ Ոնց որ դու ասում ես բան ենք անելու։ Գնաց, վերջինն են գնում։ Տեր Աստված, փառքդ մեջ արդյոք ովքեր են։ Հետ են գնում։ Չէ։ Առաջ են գնում։ Հեյ, հեյ։ Ահա։ Մեր հայրենիք, բանա, առաջ, մոդերն, կայլարա, ձերքը դվերև, ապրես, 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 բրավո, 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 ահան, լսում է ձայնը հեղապահությանը, մենք ենք տերը մեր երկրի, հայր ջան դուխով, ես ու դու, չո, մեկ, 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 վիճելի էր, վիճելին կա, վիճելին հեսա հա, հեսա վիճելին, հեսա կվիճել, հեսա վիճել, ուզում ես տեղերով փոխվենք դովը բացատրի, չէ, կարանք, արի, փոխվենք, դավայ Հաջոր։ Ապվեսիս բան արեց գիտես չէ, անենց արեց ինադուկ տեսավ, որ լավ աստացվում, փոխեց ձևը։ Չէ, չէ, արայց այատան։ Հետանուր էսքան մարդկանց մոտ մեզ խապում ես, տող լավ, գնացինք։ Գնացինք, խաղում է լովը և դավոն դեմ ինձ։ Ռուսերեն չեն քարտում։ Դավնա ինչ ադրվե։ Ես քեզ բացատրեմ, դու իրան բացատրի։ Խիլ բիլ Խիլ բիլ։ Ձո լավ չեմ տանջում, անցանք առաջ։ Անցանք։ Անցանք ես ռուսերեն։ Վերջի, վերջի երկնա, վերջի երկնա, վերջի շանսնա, պետք է գուշակես, ձև չի չգուշակես։ Հա։ Հա։ Всё, գնաց։ Պատրաստ։ Բարերը գնաց։ Ինչ, ջակուզի։ Լող։ Լողավազան։ Խմում են։ Ինչ որ բանա գողում։ Բասեյնի մեջ խմում են, պարում են։ Թրեյլերն է խաղում գողերի։ Ինչ անում։ Լավ չի։ Լվացները, շորերը անում են։ Մենակ է մնացել։ Լվում ենք։ Բարեր, նա էդի։ Հա, հետո։ Դու ես լվում։ Լված։ Ինչեր դու որտե՞ղ ես լվացանում։ Հիմա։ Դու ես երկում։ Հա։ Դու երկու հատ երկ ես երկել, մեկը ալիլի լինա։ Հա։ Հա։ Լվացքից։ Բրավո։ Բրավո, բրավո, ալիլի լինա։ Հա։ Լավ ընթանուր հաշվով։ Համաձայն են։ Ինչ է լինել։ Լավ ես լինի քեզ, ոնց որ լավ ենք արդեն։ Լավ ենք արդեն, կարա։ Շնորհավորում եմ ողջ ստեղծագործական խմբին գալիք մեծ պրեմիերայի համար։ Մենք բոլորս էլ ներկա կգտնենք եւ լիաթոք բոլորս դիտարենք, ուրախանանք։ Դա իհարկե բոլորին հրավիրում ենք, բոլորին։ Այո, անպայման ներկա գտնվեք, ժողովուրդ ջան, իսկականից լավ աշխատանք ենք տարել, մեծ գործ ենք արել եւ անկախ ամեն ինչից ում կհրավիրենք այդ օրը, ովքեր հրավիրատոմսերով կգան։ Խնդրում եմ, մոռացեք, չէ՞ բաներ ծրարակոչվում։ Ծրար, չէ՞ թե չեմ ողնում։ Վերջ, այսօր այսքանը, էլ էլ լավ ուներ եթերում, հանդիպեք հաջորդ։ Thank you. Thank you. LP, shake it. Oh, opa.